Խորհրդային տարիներին կառուցված եւ երբեւիցե չհիմնանորոգված այս ճանապարհը ժամանակի ընթացքում քայքայվել է։ Ասֆալտի հետքերն են միայն մնացել, այն էլ տեղ-տեղ։ Ճանապարհը խի չեն սարքում։ Ճանապարհը, իսկ ով գալիս անտրութին, ասում եք սարքեմ, ով գալիս ա կսարքեմ, եպ տեք սարքին։ Իմ օրորնութին 60 տարեկան է, մեզ մի հետ է մեզ ճամփեն տեղիլ։ Ծնունդ ունենանք ճամփեն տարած ենք տեղ հասնենք։ Օդունից Այգեհատ 3-ից 4 րոպեի ճանապարհ է, բայց 10 րոպեից շուտ հասնել չի լինում։ Դա դեռ ոչինչ, 10 րոպեն մեծ թիվ չէ։ Խնդիրը մեքենաների շարքից դուրս գալն է։ Որ կամ գնում ա մի ժամ, երկու ժամ գնում ա գալի ռեսորը ջարդած։ Ասում են գյուղացիները, քանի որ գյուղմթերքը գյուղից քաղաք հասցնելը դժվար է լինում։ Առավել վատ վիճակում են գտնվում գյուղամիջյան ճանապարհները։ Կառավարությունն ա, թե գյուղապետարանն ա, մինն էլ ա, ճանապարհը չեն սարքում։ Կարել ենք փոսային լցումներ ենք արել ճանապարհների 13 թվականին, 14 թվականին էլ փոքրինչ էլի այդ մասով արվել են աշխատանքներ։ Գյուղամիջյան ճանապարհներին առաջացած փոսերը վերացնելու նպատակով ժամանակ առ ժամանակ կատարվող փոսալցման աշխատանքներից գրեթե ոչինչ չի փոխվում։ Բավականաչյուն կամ անձրև տեղա եւ փոսալցված ճանապարհները նախկին վիճակին են վերադառնում։ Հարցի վերաբերյալ Այգեհատի գյուղապետ Սամվել Շահվերդյանի պատասխանը կարճ է ու հստակ։ Գյուղամիջյան ճանապարհները հիմնովին վերանորոգել չեն կարող, քանի որ գյուղապետարանն անհրաժեշտ միջոցներ չունի։ Ուղղակի փոսային լցումներ ենք անում Շիբինո թողով։ Այս տարվա ծրագրում ունենք էլի նախատեսված, չգիտեմ, որքանով կհաջողվի, քանի ճանապարհ կարող ենք վերանորոգել։ Մանեխ Լոպուզյան, Գևորգ Քոչինյան, Շուրեր։